Արարատ գրադարանից ընտրեցինք Ղազար Աղայանի գիրքը։ Լուսինեն մեզ համար ընթերցեց Ղազարոս Աղայանի «Երկու այծ» հեքիաթը։ Երեխաներ, հեքիաթն ինչի՞ մասին էր։ Երկու այծի մասին էր։ Չի լինում, որ երկու այծեր են լինում կամակոր և որոշում են անցնել այդ երկու այծերը կամուրջի վրայով։ Կամուրջի վրա մի հատ մեծ գեան է լինում, պետք է գեանի վրայով անցնել։ Կարողացան գեանի վրա անցնել երեխան։ Ի՞նչ պատահեց։ Միասին վիճում էին, թե ով պիտի անցներ գեանի վրայով։ Այնքան վիճեցին, այնքան վիճեցին, որ երկուսն էլ չանցան գերանի վրայով։ Ի՞նչ պատահեց։ Սայթաքեցին ջուրը։ Ամեն մեկը ուզում էր առաջինը անցնել և ընկեցին, ընկան ջուրը։ Ընկերները միշտ իրար վիճել։ Բայց այծերը այդպես չարեցին, ուզում էին ճանապարհը անցնել։ Որ իրանք կամակոր այծեր էին, պատժվեցին, ընկան գետը։ Երեխաներ, հեքիաթի մեջ ձեզ անծանոթ բառեր կային։ Ի՞նչ է նշանակում կամակոր։ Իսկ գերան ի՞նչ է նշանակում։ Ի՞նչ անծանոթ բառ կար հեքիաթի մեջ, Աննա ջան։ Ի՞նչ էր նշանակում զարկել։ Զարկել նշանակում է խփել, հարվածել։ Քեզ դուր եկա՞վ հեքիաթը։ Շատ դուր եկավ։